Հաշվեքնության արդյունքում արձանագրել ենք մոտ 29.7 միլիարդ դրամի անհամապատասխանություն և խեղաթյուրում։ Ընդհանուր առմամբ արձանագրել ենք 246 դեպքով անհամապատասխանություն և խեղաթյուրում։ Դրա համար եմ խնդրում նաև ձեր ամբերությունը, որ այդ 246 դեպքը ես իսկապես ֆիզիկապես չեմ կարող այստեղ ներկայացնել։ Դրանցից 32-ը պարզապես ֆինանսական բնույթի են եղել։ Դրամային արտահայտությամբ, ինչպես նշեցի, 29.7 միլիարդ, կներեք, 29.7 միլիարդ ստուգել ենք, 9.9 միլիարդ, ուրեմն արձանագրել ենք անհամապատասխանություն և խեղաթյուրում, ներողություն։ Հիմա առավել ուշագրավ փաստերի մասին։ Ասացի, որ դատախազություն ենք ուղարկել 2 առանձին նյութ։ Հաշվեքնության ընթացքում Բեցի Մալբերի փաստաթղթաշրջանառության համակարգում հաշվեքնողները հայտնաբերել են փաստաթուղթ, որտեղ կապալառու ընկերություններից մեկը ներկայացրել էր որոշակի փաստեր, որոնք իրենց բնույթով առևտրային հանցագործության հատկանիշներ էին պարունակում, դրանով պայմանավորված հաշվեքնությունը այդ նյութերը հենց ընթացքում ուղարկել էր դատախազություն։ Մյուս դրվագը վերաբերում է 30 տոննա ալյումինե հաղորդալարի պակասորդի մասին։ Ամբողջ հաշվեքնության ընթացքում հաշվեքնիչներն ունեցել են որոշակի կասկածներ, տվյալ ծրագրի մասով ակտիվների առկայության հետ կապված, և կիրառելով բոլոր ընթացակարգերը վերջում եկել ենք այն եզրակացության, որ նյութը իր մեջ պարունակում է կասկածներ, և նույնպես ուղարկել ենք դատախազություն։ Դա վերաբերվում է նորատուս և լիճկոթային գծերի հատվածներին։ Մոտավորապես խոսքը գնում է 36.6 տոննա ASE 308 տեսակի ալյումինե հաղորդալարի մասին։ Ուրեմն, առհասարակ էներգետիկ ոլորտի վարկային դրամաշնորհային ծրագրերի մասով նկատվել են Բեցի և միջազգային կազմակերպությունների, կապալառուների միջև անհամաձայնություններ, միմյանց նկատմամբ փոխադարձ իրարամերժ պահանջներ։